Sose, serok jan Sose, zimpat padrastat. Tainit kaspase. Tain dva Sose. Սավ սերոպի ու վդայիներ ունդեմ, բայց ինչպես միշտ կլուղ չգրծանի ու է։ Որմա, դուրկ զինվորները լերան լանչին, ծյունոդ ու մոտորիկ, ըսպասեցին սերոպին իչտելա։ ըսպասեցին ու ըսպասեցին, մեկ շապան հետո մեծ սարմանք է, զինք տեսանին վետային եմ հետ, ապսոս, այթավոն, թուրկի նման ենք ամին խապետ սերոպիս, չղարային մեջ թույն թրավ ու թունավոր են սերոպիս, ու ադոր աստեցությամ շատ նգարացավ, ու միջոցին թուրկ պանակը հարցակեցավ գարաս, ուսիս հերացերով պարցրացանք սասնալերները իր վետայիներուն հետ։ Դշնամին պաշարած էր դիրքերը և ու դժան դիմադրել է ետք։ Սերով պանգուշտով մկետին բրվեցավ։ Ձրպեն արի հրացավ է և սկսա հրակը գրագ են։ Սկսա գրագ են։ բայց ես ալվիրավորվ է ձաղ ինգակետին։ Մերաց մարդու կլուղ կտրել գլան։ Է, բաս դուրկ է, դուրկ։ Սերով հինան շաժ մարմինը կլխալեցին։ Բայց երբ ազատ Հայաստան էի, ըսի սերոպին երազը իրականացավ։ Որ մհասավ արի բաշխար, կանի հանքիս չտողեցին ինձի, ըսլ ծողում ոտ, ինչ կգանչեին, հա, աղեք չերսանդ, աղեք սանդրյան։ Հավադացի ազատության, հավադացի հայու արդարության, ուսնցուցի ամուսինս և զավակներս ազատ Հայաստանի կաղափարին։ Ու ես շուտով գնդամ իրեն հետ, իր գինը, իր Սոսե, միշտ ու հավիտյան։ Alo? Alo? Ayo, Salmine, ayo! Hala! Ayo! Jamana gönüm zırutçalık izi hed. Ayo! Ha!
Oh,